Ուզում ես ստաբիլ լինես։ Չկա ոչ միտեղ ստաբիլություն, բացի մի վայրից, Հիսուս Քրիստոսի ոտքերի մոտ լինելուց։ Հաջողության ես հասել, ժամանակավոր է, դա ստաբիլ չի։ Ինչ որ մի լավ աշխատանք ես գտել, դա էլ է ժամանակավոր։ Չկա մի բան, որ հավիտենական ստաբիլություն քեզ տա։ Միմիայն մի փաստ եւ մի ճշմարտություն՝ Հիսուս Քրիստոսին ապավինել։ Եթե դու ապավինեցիր, ինչ է նշանակում ապավինել, վստահել։ Եթե դու ապավինեցիր, վստահեցիր Հիսուս Քրիստոսին, դու արծիվների պես ես լինելու։ Ամենաստաբիլ թռչունը բոլոր թռչունների մեջ դա արծիվն է։ Ամենաստաբիլը, որ քամիներից չի տատանվում, որ շատ ու շատ ցրտերից, արևներից չի տատանվում, այլ նա շատ հստակ է, նա շատ հավասարակշռված է, երկու թևերը միասին, նա շատ ստաբիլ է, եւ Աստծո խոսքը նմանացնում է Աստծուն ապավինողներին արծիվների պես, եւ հետն էլ ասում է, որ կսլանաք դեպի վեր, այնպես որ վստահիր Աստծուն եւ կունենաս ստաբիլություն։ Իսկ մնացած տեղերում իզուր մի փնտրիր ստաբիլություն, չկա, որովհետեւ Աստված օրհնի քեզ։